Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Արցախի Հանրապետության Ազգային ժողովի մեծարգո ներկայացուցիչներ, հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այս հնարավորության համար եւ ուզում եմ խոսքը սկսել ողջունելուց պարոն Դանիելյանի ելույթը եւ այն կարեւոր միտքը, որ սա շրջադարձային իրադարձություն է, կուզենայի, որ սա իսկապես դառնա շրջադարձային իրադարձություն, իսկ դա նաեւ ենթադրում է, որ մենք պետք է ունենանք համագործակցության շատ կոնկրետ ֆորմատներ, ձևաչափեր, որպեսզի մենք կարողանանք իսկապես մեր ուժերը ի մի բերել Արցախի վերադարձի հրամայականի շուրջը։ Ես պատիվ ունեմ ներկայացնելու ՀԱԵՔ ազգային քաղաքացիական միավորումը եւ իմ ելույթում կներկայացնեմ մեր դիրքորոշումը։ Ներող կլինեք, եթե նա մասամբ կրկնի նախորդած մտքերը, բայց ես կուզենայի մեր դիրքորոշումը ամբողջական ներկայացնել։ Մեր տեսանկյունից հայկական պետականության զարգացումը անհնար է պարզապես պատկերացնել առանց Արցախի։ Այն ոչ միայն պատմական Հայքի մաս է, ինչպես շատ այլ մասեր, որոնք մնացել են թշնամու կրունկի տակ, ցավոք, այլև մինչև մեր օրերը հանդիսացել է հայկական հայրենիքի կենսական մաս իր տեղաբնիկ հայ բնակչությամբ եւ պետական իշխանության շարունակական կառույցներով, սկսած Խամսայի մելիքություններից։ Ի դեպ, այդ իմաստով Արցախը ավելի մեծ պետականության փորձառություն ունի նոր ժամանակներում, քան նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը։ Արցախի կորուստը այդ իմաստով ծանրագույն հոգեբանական հարված էր ողջ հայության համար, ոչ միայն արցախահայության, ողջ հայության համար, իսկ Հայաստանի անվտանգությունն էլ արդյունքում դարձել է ծայրահեղ խոցելի։ Մենք բոլորս դա գիտակցում ենք, եւ դա արդեն շարքման առարկա է դարձել թուրք-ադրբեջանական թշնամական տանդեմի կողմից, որը արդեն Հայաստանից է պահանջում պարզապես անհեթեթ զիջումների գնալ եւ տարածքային զիջումների, եւ այսպես կոչված ադրբեջանցիների վերադարձի եւ նրանց իրավունքների, բոլորը քիմերներ այսպես կոչված, բայց բնականաբար գործող վարչախմբի զիջողականությունը բերել է նրան, որ նորանոր պահանջներ են առաջադրվում Հայաստանին։ Այդ իմաստով Արցախի հանձնումը այն ձևով, որ նա տեղի է ունեցել, մեր տեսանկյունից մեծագույն հանցանք է, որը պետք է իրավաքաղաքական համապատասխան գնահատականներ ստանա։ Ներկա վարչախումբը Արցախի հանդեպ իր քաղաքականությամբ խախտել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ Անկախության հռչակագիրը, դա հիմնավորելով աշխարհագրական գործոնների անխուսափելիությամբ, բայց սա կեղծիք է։ Ակնհայտ կեղծիք է, քանի որ մինչև 2020 թվականը Հայաստանի իշխող վարչախումբը հնարավորություն ուներ Արցախի հարցում գնալ փոխզիջումային լուծումների եւ պահպանել նրա սուբյեկտայնությունը։ Սակայն այդ նա իր գործողություններով նպատակադրված տարավ Արցախի պետականության կազմալուծմանը։ Փոխարենը ակնկալելով թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից որոշակի աջակցության, այսպես կոչված աշխարհաքաղաքական շրջադարձ իրադարձնելու Ռուսաստանից դեպի Թուրքիա։ Եվ Արցախը հայտնվեց այդ շրջադարձի զոհասեղանին։ Այդ ամենը հիմա շատ ակներև է դառնում։ Այն ժամանակ դա քողարկվում էր տարբեր տեսակ դեմագոգիայով, հիմա ակներև է դառնում, ավելի բացահայտ է դառնում, այս վարչախումբը արդեն ըստ էության չէ թաքցնում ինչ է ինքը արել եւ ինչ է անելու, եթե շարունակի իշխանության մնալ, օրինակ այսօր են տարածվել հայտարարել, որ Սահմանադրությունը կփոխեն եւ Անկախության հռչակագիրը մեջից կհանեն, եթե պահպանեն իշխանությունը։ Եվ այսինքն քաղաքական իմաստով սա ակներև է դառնում, սակայն ակնհայտորեն իշխանափոխությունից հետո դա նաև պետք է իրավական գնահատական ստանա, որովհետև մեր տեսանկյունից նա ոչ միայն խախտում է մեր Սահմանադրությունը, այլև քրեական օրենսգրքի բազմաթիվ հոդվածներ։ Վերադառնալով նրան, թե ինչ պետք է տեղի ունենա Արցախի հետ ապագայում, եւ մենք խոսում ենք վերադարձի իրավունքի մասին, մենք բնականաբար կարծում ենք, որ Արցախի բնակչության հավաքական վերադարձը պետք է դառնա իշխանափոխությունից հետո մեր արտաքին քաղաքականության առանցքային նպատակներից մեկը։ Նա պետք է վերադառնա մեր օրակարգ։ Հնարավոր չէ այդ էջը փակել։ Եթե նույնիսկ շատ ուզենան, այդ էջը չի փակվի, ուղղակի կբացվի ուրիշ տեղից, ուրիշ ձևերով, բայց մենք նորից պետք է որպես Հայաստանի Հանրապետություն այդ էջը բացենք, եւ այդ իրավունքը որևէ կերպ չպետք է զեղչվի, անտեսվի, իսկ խնդրի կարգավորումը պետք է շարունակվի միջազգային լեգիտիմ ձևաչափերով։ Դրա հնարավորությունները կան, ցավոք, տառացիորեն մի քանի օր առաջ Մինսկի խումբը ԵԱԿ-ը վերջնականապես լուծարվեց, բայց այլ ձևաչափեր գոյություն ունեն, ի վերջո Մինսկի խումբն էլ ստեղծվեց, որովհետև կար հայության, արցախահայության եւ ամբողջ հայության պայքարը, եւ դա հակադրեց, հարկադրեց ըստ էության այդ խումբը ստեղծել։ Հիմա էլ, եթե մենք մեր մեջ պայքարի նոր ուժ ու եռանդ գտնենք, մենք կհասնենք նրան, որ միջազգային նոր ձևաչափեր կառաջանան։ Այդ իմաստով իշխանափոխությունից հետո Հայաստանը միջազգային բոլոր հասու ատյաններում, ներառյալ նաև շատ կարևոր դատական ատյաններում պետք է հետևողականորեն գործի պաշտպանություն Արցախի սուբյեկտայնության վերականգնման եւ հայ բնակչության իրավունքների պաշտպանության։ Եթե նույնիսկ, եւ մենք դա գիտակցում ենք, միջնաժամկետ հեռանկարում դա չհանգեցնի ձևավորված ստատուս քվոյի էական փոփոխությանը։ Կապ չունի։ Այստեղի հայությունը, Արևելյան Հայաստանի հայությունը գաղթեցվել է այստեղից 1604 թվականին, 1828-ին վերադարձել է։ 220 տարի հետո վերադարձել է Պարսկաստանի խորքերից։ Իրականություն է։ Հիմա ես չեմ պնդում, մի անգամ ես օրինակ եի բերում, ասում եի հրեաները 1800 տարի հետո են վերադարձել Երուսաղեմ, բանը Արշակ Սրբազանը, որ հիմա բանտում է, ասաց, ավետիք ես, ասում ես, մենք 1800 տարի պետք է սպասենք, ասի չէ, 1800 տարի իհարկե չպետք է սպասենք, բայց հրեաներից պետք է օրինակ առնենք։ Եթե իրանք 1800 տարվա համբերություն ունեցան, ադրբեջանցիներն էլ ի դեպ 30 տարվա համբերություն ունեցան, մենք էլ պետք է գիտակցենք, սա ռազմավարական հորիզոն է պահանջում այս ամեն ինչը։ Այն կորուստը, որ դու ունեցել ես մի քանի տարում, մի քանի տասնյակ տարի է պահանջելու վերականգնելու համար, այդ հեռանկարով պետք է ապրենք։ Այդ հարցում շատ կարևոր է ի դեպ հենվել 2023 թվականի նոյեմբերի 17-ի արդարադատության միջազգային դատարանի կողմից ընդունված որոշման վրա, որովհետև դա իրավական հիմք է և անժամկետ է։ Արցախի, արցախահայերի վերադարձի իրավունքը, թե ոչ հավաքական, բայց այդ որոշմամբ ամրագրված է և այդ որոշումը այն մեկնակետն է, որից մենք կարող ենք աշխատել և ըստ էության դա նաև Ադրբեջանի հետ, քանի որ Ադրբեջանը պարտավոր է դա կատարել։ Նա չի իրականացնում, որովհետև նրա վրա որևէ ճնշում չկա, բայց դա այն իրավական հիմքն է, որը դու կարող ես օգտագործես նաև բանակցային ճնշման համար։ Դրա համար մենք պետք է ձգտենք երկարաժամկետ հեռանկարում ստեղծել այնպիսի իրավիճակ Ադրբեջանի համար, որ Արցախի շարունակող օկուպացիան և նրա հայաթափումը նրա համար հենց դառնա անվտանգության, զարգացման և միջազգային ինտեգրացիայի առանցքային խոչընդոտ։ Առանցքային խոչընդոտ։ Իրանց համար դա բեռ պետք է դառնա այդ օկուպացիան։ Իրանք պետք է ըստ էության թանկին վճարեն, ի դեպ թանկին են վճարում։ Տարեկան մի քանի միլիարդ փող են ծախսում հիմա, և այստեղ խոսում էին վերաբնակեցման և այլնի մասին, այդ վերաբնակեցումը ընդամենը բերել է 5 տարվա ընթացքում 15,000 մարդու վերաբնակեցման, ընդամենը այն կես միլիոնից, որոնց մասին իրանք խոսում էին։ Լուրջ բեռ է իրանց համար, ամեն տարի կրճատում են հիմա բյուջեները, որովհետև չեն կարողանում այդ բեռը պահել։ Ուստի մենք պետք է հասնենք այն կետին, որ հենց իրանց շահերից ելնելով իրանք գնան զիջումների առանց ռազմական գործողությունների, ինչպես որոշ բանախոսներ էին պնդում, բայց խաղաղ միջոցներ դրա կա, ի դեպ Ադրբեջանը, ասեմ ձեզ, մեզ պարտության մատնեց հիմնականում առանց ռազմական միջոցների, ռազմական ճանապարհով ուղղակի ամրագրելով որոշակի գործողություններ։ Ավելացնում եւս երկու բան։ Արցախի հայ բնակչության վերադարձը նաև պետք է տեղի ունենա Հայաստանի զարգացմանը զուգահեռ։ Մենք պետք է իրատեսականորեն հասկանանք, որ միայն հզոր հայկական պետականությունն ընդունակ լինելու վերահայացնել Արցախը։ Սա մյուս կողմից, սակայն, մեր համար շատ կարևոր զարգացման խթան կդառնա Հայաստան։ Եթե մենք ունենք այդ իդեալը, եթե մենք պատկերացնում ենք, որ մենք ունենք այս այդ պարգևը ապագայում, հա, դա մեզ բոլորիս կարող է մոբիլիզացնել և դրդել միասնական գործողությունների։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է, որ Արցախի բնակչության հավաքական վերադարձը, դրա մասին խոսվեց այստեղ, հնարավոր է միայն նրանց համայնքները, մշակույթը, կառույցները և հավաքական ինքնությունը պահպանելու համար։ Մենք ՀԱՅԱՔՎ արդեն դրան աջակցում ենք, մեր բոլոր կառույցները տարածքային դարձել են արցախահայության տունը տվյալ համայնքներում, հյուրընկալ տուն, որտեղ արցախահայերը հավաքվում են, շփվում են, իրանց խնդիրներին մենք փորձում ենք մեր համեստ ռեսուրսների շրջանակում լուծումներ տալ, մենք նաև աջակցում ենք Արցախի պետական կառույցներին, և դա մեր համար ոչ թե քաղաքական նպատակահարմարություն է, դա մեր համար հավատամք է։ Մենք համարում ենք, որ տասնամյակներով, եթե պետք լինի, դա մենք կշարունակենք անել, որպեսզի մենք պահենք այն ատաղձը, որից տեղի է ունենալու Արցախի վերահայացումը։ Եվ մենք այդ իմաստով շարունակաբար բարձրաձայնելու ենք, որ Արցախի հայ բնակչության վերադարձի իրավունքը մեր կարևորագույն գերակայությունն է, երբ որ մենք երբևիցե լինենք իշխանության մեջ, դա շարունակելու է լինել մեր գերակայությունը, դա նախընտրական ինչ-որ մի բան չի, կոնյունկտուրա չի, միշտ լինելու է մեր գերակայությունը։ Եվ դրանով մենք հիմա էլ արդեն, օգտվելով առիթից, ուղերձ ենք հղում և Ադրբեջանին, և մեր տարածաշրջանի մյուս տերություններին, և նաև մեր արցախահայությանը, որ Արցախի հարցը փակված չի, և ի վերջո միջազգային իրավունքին համահունչ հանգուցալուծում պետք է ստանա։ Արցախը մեր հայրենիքն է, մեր օրրանը, և այն նորից պետք է դառնա հայկական։ Շնորհակալություն։